Ինչ ունեցանք, պատերազմ, շատ վատ ավարտով, մեզ համար, հայերիս համար, ունեցանք մի իրավիճակ, որտեղ ժողովուրդ իրեն, հաղթած ժողովուրդ համարող իրեն մարդը, հաղթած համարելով, հիմա արդեն հանձնված, ոչ թե պարտված, հանձնված. Եվ եթե չլինեին մեր տղաների հերոսությունները, ուղղակի այսպես անմոռաց հանուն հայրենիքի իրենց անձը զոհելն ու անմահանալը և կռվի նետվելը, մենք շատ ավելի խճուկ վիճակ պիտի ունենայինք, գոնե մենք ասում ենք, մենք այս տեսակն ենք, բայց մենք դարձանք բազում խարդավանքների, դավադրանքների, դավադրությունների զոհ։ Մենք իհարկե մենք այդպես ասում ենք, բայց սրա պատճառը շատ խորքային է, որովհետև ոչ միայն այս իշխանության օրոք, ոչ միայն նախկին 30 տարիների ընթացքում, ես կարծում եմ շատ-շատ երկար ժամանակ մեր ժողովուրդը չունի ապրելու տեսլական, ինչի է ապրում ընդհանրապես այս մոլորակի վրա և ինչու է ապրում հենց այս հողի վրա և ինչ տեսակ է հայը և որն է իր առավելությունն ու առանձնահատկությունը։ Մենք ապրում ենք այսպես իներցիայով և շատ հուզական, մենք շատ հուզական ժողովուրդ ենք, պահի տակ ոգևորվում ենք, պահի տակ հիասթափվում ենք, ոգևորվեցինք ինչ-որ մի հեղափոխություն կոչվող երևույթով, հետո հիասթափվում ենք անմիջապես։ Ես այդքան ուրախ լինելով, որ կոտրվում են կարծրատիպեր և նախկին բարքերը հույս ունեի, որ պիտի կոտրվեին, բայց այդքան ոգևորված չէ, որովհետև ես գիտեի, որ բոլոր հեղափոխությունները բերում են իրենց բացական նաև հետևանքները, որովհետև երբ դու խառնում ես ջուրը, տիղմը բարձրանում է վերև, և այդ տիղմը բարձրացավ։ Բայց հիմա էլ ես այդքան հիասթափված առաջին ամիսները, ամիսը ես ուղղակի ինձ կորցրած, որ ես այդպիսի վիճակում չեմ լինելով, ես հիմա համաձայն չեմ մեր այս պարտվողական վիճակի, ես հիմա գործ եմ անում, ես հիմա մտածում եմ ինչպես օգնել Կապանին, որպեսզի և Սյունիքին, որպեսզի Սյունիքը ամրանա հոգեպես, շատ կարևոր է հոգեկան վիճակը, ինչ անել, որ արցախցիներին գոտեպնդել, հակառակ տեսնում ես բոլորը ոնց որ վետո դրված չեն խոսում Արցախի մասին։ Ես հիմա փորձում եմ և ես վստահ եմ, որ կանեմ և բավականին հնչեղ բան, որպեսզի Արցախի ժողովուրդը և հատկապես երեխաները ոգևորվեն, որտեղ մարդ, որ ընկճված է, չի կարող ոչինչ անել, էլ չեմ ուզում ասել հազար հիվանդությունների պատճառը։ Ինչ է տեղի ունենում, հիմա պարզ է, բոլորին պարզ է, որ իշխանությունը, որ պարտվել է, և ոչ թե պատերազմ է պարտել, նա պարտվել է, որովհետև երբ դու գալիս ես իշխանության 78% կամ քանի % ձայնով, ուրեմն մենք գիտենք, որ այդ ձայների քանակը, եթե չասենք հասել է նվազագույնի, գոնե իօքուտ իրենց ասենք կիսվել է, թե կուս, հա, որովհետև կան մարդիկ էլի, մենք չենք կարող ասել, ոչ ոք վիճակագրություն չի անում, պետության ձեռնտու չի, մյուս կազմակերպություններ, ուր են են անկախ կազմակերպություններ, որ անեին, և դա շատ հեշտ է պարզել վիճակագրության, բայց ես գիտեմ, որ որոշ տոկոս կա մարդիկ, որոնք կողմնակից են այս իշխանության, բայց միևնույն է, իրենք պարտվել են արդեն, ինչպես ժամանակին պարտվեց Լևոն Տեր-Պետրոսյանը, որ եկավ ավելի մեծ 86% ձայնով և հետո ուղղակի հեռացվեց, և սա պարտություն է, և միայն անարժանապատիվ մարդը, երբ որ պարտվում է, շարունակում է կարճած մնալ, թե մարզադաշտում իր դաշտին, թե արվեստում բեմին, թե քաղաքականության մեջ աթոռին։ Եվ այստեղ, երբ որ մենք խոսում ենք վարչապետի աթոռը զբաղեցնող անձի մասին, միայն դա չէ, որ նրանք եկել են թիմով, հա, ճիշտ է, իրենք կպած իրենց հետ եկել են թիմով, բայց ուր էին գալիս, լավ, ասենք ոգևորվել էին գալիս էին, բայց հետո տեսնում են, չէ, ինչ է կատարվում։ Այս իշխանությունը և մի անձի վրա չվերագրել, նա գլխավորն է, բայց այս իշխանությունը սուտ ասան իշխանություն է, նա եկավ ստով, խապեց, այմա չէ կարող ասել ոչ, լավ, այնպես չէ, որ ինչով որոշ բաներ չի արվել, արվել է, այն, որ բիզնեսը սկսել է շնչել, միջին բիզնեսը, իհարկե արվել է, այն, որ քչացել է ոչ արդար միջոցներով գումարներ շորթելը, այո, միջին և ցածր մասում գուց է, բայց վերևում խիստ կասկածել է, բայց այնպես չէ, որ լրիվ է վերացել, դե կարող եք ասել լրիվ չէ, կարող, հիմա բուհի մեր ԿԳՄՍ-ի նախարարը ասում է կոռուպցիան բուհում վերացել, ոչ,
ca, eu ies pastel une, vor, vom se da sa hosa, poh corzu, vor pisi gnata candani, hanznați o sanoviț, gravor hanznați. E fost decan în dimumen, decan ne sume, ies hete ce am hosi, bați mi-a porțec, ha? Sunt șahele can. Et mi-a cam și ce verana. Bați, ai nu am la nev carci, partvați mișcanuțiun, parze vor piti herana. Ima, evca herana, harță ierp. Այսինքն արդյոք ունեն անելիքներ, որ պիտի, այսինքն ունեն չէ, մյուսները հոտի նման գնում են հետևից, այսինքն գլխավոր անձը անելիք ունի, դեռ թե չունի, եթե ունի, ուրեմն պիտի, ես չեմ կարծում, որ նա զուտ բռնվել է, չգիտեմ, գուցեև այդ, բայց սա ամենապարզունակ, ամենա անարգանքի արժանի բան է, որտեւ ես չեմ կարծում, որ այդ գլխավոր դերակատարը, որը զբաղեցնում է այդ աթոռը, նա դավաճանի, չէ, թող նա թշնամի է, որովհետև դավաճանում է իր հայրենիքը, ու վերջացնում է, այդտեղ միտումով թշնամություն է գնում, այս ինչ որ տեղի ունենում մեզ մոտ հիմա փողոցում, սա էլ է թշնամություն, հիմա նայեք 17 ուժեր գումարվել են, բան, եթե չոքը չեմ ուզում վիրավորել, այնտեղ կան մարդիկ, որոնց ես շատ հարգում եմ և սիրում եմ և մարդկային լավ հարաբերություններ ունեմ, բայց հասկանում եք, ժողովուրդ ունի հիշողություն, մեր ժողովուրդը շատ կարճ հիշողություն ունի, ցավում եմ, շատ կարճ, հայլապես 2008 թվին բոլորը չէին գնա Լևոն Տեր-Պետրոսյանի հետևից նորից, կամ բոլորը կամ զգալի մասը, բայց պետք է հասկանանք, որ առայժմ հիշողությունը և վերքերը թարմ են, և մենք հասկանում ենք, որ նախորդ իշխանությունը եղել է լուրջ պատճառ այս իշխանության ծագման և հայտնվելուն։ Ինչքան պիտի զզված լիներ ժողովուրդը նախկին իշխանությունից, որպեսզի համաձայնվեր, դուք նայեք, մենք ինչ ենք անում, մենք ընդամենը մերժում ենք, սրան մերժում ենք, նրան ենք ասում, նրան մերժում ենք, նրան ենք ասում, մերժելով ոչ երկիր են կառուցում, ոչ քաղաքականություն են իրականացնում, ոչ էլ մարդկային հարաբերություններ են ստեղծում, ընկերությամբ կամ շահով են պետությունները իրար շահով են շփվում, որն է մեր շահը, որպեսզի մենք իմանանք, որն է մեր շահը, մենք պիտի մենք ուր ենք գնում, եթե մենք հյուսիս ենք գնում, ուրեմն մեր շահը տակ հագնվելն է, եթե մենք հարավ ենք գնում, ուրեմն մենք պիտի թե կարճ թե վճի, կամ նպատակը, ախե ոչ շահը կա, ոչ գաղափարախոսությունը չկա, տեսլականը չկա, շահը չկա, ոչ մի բանը չկա, և փողոցը փակում են ու աղմկում են, պարզ է, որ տապալվում է իրենց, և շատ խելացի, այսինքն այս գլխավոր թշնամին ինքը այդքան խելոք չի, այս տեխնոլոգիաները տրվում են, իրենց ասում են, որնակ Նիկոլ Փաշինյանին դուք կհամեմատեիք մինչև հեղա շրջումը և հիմա բարություն, պարապած էր, հիմա էլ ներվերը չի դիմանում, արդեն չի դիմանում, իրան երևի սաստում են, բայց էլ չի դիմանում, կամ պետք է, որ է տենց լինի, բայց փաստում են պաստ, որ նա եկել է լուրջ տեխնոլոգիաներով, որոնք պատրաստում են, որոնք մտացվում են լուրջ ինստիտուտների կողմից, և ոչ թե ամեն երկրին իրենը և իր այդ ժողովրդի ազգային հատկանիշները հաշվի առնելով, և եկավ, և գիտեին, որ Հայաստանում խաղաղ է լինել, մենք չենք սիրում արյուն, մենք չենք գենետիկորեն, մենք բախում չենք սիրում, իրապես չենք սիրում, հիմա էլ հանգում է Բաղրամյան փողոցի վրա, սա գիտի, իրեն ասել են հանգի, ստող կամաց-կամաց ինքը իրան կհանգի, որտեղ մարդու տեսակ, ինքը չի կարող անդատ, իրան ինչքան վարում ես, ինքը չի կարող, որպեսի մարդ գնա այդ ուղությամբ, իրեն պիտի գաղափարապես դու ոգևոր ես, հիմա մեկը ես ուզում եմ, որ թշնամությունը ավարտվի, ես ուզում եմ, որ մեր սյունիքը պահպանվի, գոնե առայժմ այն մասով, որը կա, հա, բայց ես ինչու չեմ միանում, և շատ եմ իրենց ասել, որովհետև դուք սխալ պայքար եք վարում, որև է մեկինց գաղափարախոսություն, մենք անընդհատ լսում ենք տարբեր տեղերով, տարբեր հաղորդումներով, տարբեր մարդկանց կարծիքներ, խելոք կարծիքներ, սխալ կարծիքներ, մենք արդեն կարող ենք դասակարգել, կան մարդիկ, որոնք գտնում են, որ մենք պետք է գնանք դեպի Ռուսաստան և Ռուսաստանից պին բռնվենք, հանգած մեզ չվերացնեն, կամ որոք առաջ են գնացում են, ոչ թե իրենց է լավ եղիք, այլ իրենց է ստեղծենք կոնֆեդերացիա, փոքրիկ սովետ ստեղծենք նորից, այդ գնացինք հասանք ուր, այն մյուսները ասում են գնանք Արևմուտք, այն մյուսները ասում են չէ գնանք թուրքերի, մարդիկ կան ասում են եկեք թուրքերի հետ լավանանք, սա վերջն է ուղղակի, բայց մեկը չի ասում, բայց ես ինքս, իսկ ինչի ես, ոչ ես,
O încan în marti, ca să mengo, mendem. Iată marti închiri vrea văsta, cine vor avea tehcida. Eu merg pe tia scana, gor, arraci na imbană, merg, cartuțiun, ghituțiune. Timețin, ghitna ca ne rasu, business în marti, cu ghituțiana, pentru că gone, cior stocos, șat chice, da, bă, cior stocos, vă cearvi. Dar e cam buget, vor pisi ghituțiune, zargana, vor pisi merg razmarta, arțuna beriți, dacă beri, mezi na eveta gaium, cum ar ne, vor trebui cantat tot mie, ce încarta trebuie mai naiv că va cearing. Եվ ընդհանրապես արդյունաբերություն զարգանա, մենք պիտի զարգացած երկիրը դառնանք, որ մեզ հարգեն, ով է հարգում փողոցի պատիտակ ողորմություն խնդրող մարդուն, շատ շատ խղճում են կամ կտան երկու կոպեկ կամ չէ, ախր մեզ այսօր ոչ ոք չի հարգում, մենք մեր մշակույթը ոչ մի ձևի դուրս չենք բերում, պատերազմից մի ամիս չանցած մենք արեցինք մասնակցեցինք երաշխիքային արվեստի միջազգային օրվա եւ ամբողջ աշխարհով ասացինք այն ինչ որ ուզում ենք ասել արվեստի ուժով դուք տեսեք ինչ արձագանքներ են գալի աշխարհի տարբեր ազգերի մարդկանցից որը մենք պիտի մեզ ներկայացնենք մենք պիտի բարձրացնենք մանկավարժի աշխատավարձը մենք պիտի գնա բարձր գնանք գիտությունը խելքը եւ դրա համար պիտի դպրոցը ոչ թե հիմա չասեմ եւ արդյունքում հիմա դա պատճառ է որ ոչինչ չի գնում առաջ բայց մենք ամեն ռոպեն մեր թանկ է, մենք արդեն 4.5 ամիս կորցրինք, հասկանում 4.5 ամիս դուք պատկերացնեք ինչ կարող ենք անել։ Եվ դրա համար սրանք, որ պիտի գնան փաստ է, սրանք, որ սխալ ճանապարհով են գնում հին տեխնոլոգիաներով, կամ փորձում են նրանց տեխնոլոգիան ընդթորինակել, բայց դա իրենցը չի, իրենք չեն կարող մտնել այդ վիճակ, իրենցը չի։ Եվ դառնում է անհաջող կոնգլոմերատ, ուրիշ գլխով, ուրիշ մարմնով, ուրիշ ոտերով մի բան։ Որովհետև որևէ մեկը չի ասում կոնկրետ մենք ուզում ենք գնալ այս ուղությամբ կամ դուք ունենք վարչապետ, հա, որը օրին առաջարկում են։ Իսկ ունենք մենք կառավարություն սերային։ Բայց ես ուզում եմ ասենք Վազգեն Մանուկյանը դառնա մեր մի տարով, հա, ինչև ընտրություն կազմակերպի, ես համաձայն եմ, ես բացառում եմ այս իշխանությունը, եթե պիտի անի ընտրություն, մենք դատապարտված ենք եւս 5 տարով։ Բացառում եմ, նախ կսարքեի 4 տարի ես որևէ մեկը 4 տարուց ավել չղեկավարի, ով ինչ իշխանություն ուզում է գա 4 տարի, որ պրծնելու լիքը մեխանիզմներ, որ կարողանանք հեշտ պրծնենք նախագահական, ով չգիտեմ, այս սահմանադրական դատարանով մեխանիզմներ, հին օրենս գրքով ինչ խոսակցությունը գնում, հին օրենս գրքով գնանք, նույն հետ ենք գնում մենք, պաշտպանի ինչ, այսինքն պիտի փոխվի օրենս գիրքը, պիտի փոխվի սահմանադրությունը, լիքը բան պիտի փոխվի, լավ, մի տարով ընդունենք Վազգեն Մանուկյանին, հետո ով է լինելու իր պաշտպանության նախարար, ով է լինելու իր կրթության, մշակույթի, կամ չգիտեմ, տնտեսության, էկոնոմիկա, կամ ինչ տեսլական է տեսնում, ասես որ միացրել եք սենց իրա ժողովի ջան, որ ոչ մի դոդոշա ու ոչինչ չի անում, հա մենք շփվում ենք, մենք հիմա ԿԳՄՍ նախարարության հետ մենք արդեն 2 տարի գիրեք ինչ պրոբլեմներ ունենք, այնտեղ ուղղակի չեն աշխատում, չեն կարող աշխատել, միացրել են ու չեն կարողանում աշխատել, իրենք էլ են ուզում բաժանվել, եւ այս իրավիճակում մեզ որևէ մեկը չի ասում, էլի մերժեմ, մերժելով գնամ, ես չեմ ուզում մերժել, ես ուզում եմ ընտրել ուղի եւ գնալ այդ ուղությամբ, ես մեկին կտեմ, դուք երկուսին, նա երեքին, կասենք էս էլ ընտրեցինք, ցավոք, բայց որպեսզի ժողովուրդը ճիշտ ընտրություն կատարի, ժողովրդին կրթել է պետք, մենք չենք կրթում, արդեն 30 տարուց ավել չենք կրթում, 30 տարուց ավել չկրթված ժողովուրդը չի կարող ճիշտ ընտրություն անի, այո, մի քիչ մտավոր մարդիկ մտքեր են հայտնում սխալ կամ ճիշտ, այն մնացած են նայում են այդ մարդկանց, ում նայեն, այդ մարդկանց, բայց այդ մարդիկը պիտի ուղեղ ունենան, պիտի կրթություն ունենան, պիտի ինչ-որ մի բան կարդացած լինեն, հիմա ես կարծում եմ, որ անելանելի չի վիճակը, բայց ես հասկանում եմ, որ պետք է անպայման լինի ժամանակավոր մի կառույց, որից ոչ մեկը, ասես հայրենասեր մարդիկ 6 ամսով, որոնցից ոչ մեկը հետո իշխանության չպտի գա, չպտի լինեն իշխանության մեջ, այլ մի մոդել սարքեն, որ հետո մենք կամ անիծենք իրենց այդ մոդելի համար եւս մի 4 տարի, կամ ամբողջ կյանքում եւ մեր սերունդներ ասեն ապրեն այդ մի խումբ 10-15 20 անձիկ, որոնք եկան, սարքեցին մի մոդել, որ հետո մյուս իշխանությունները չկարողանան դառնալ ոչ սերիկա, ոչ դավաճան, ոչ խափեփա, եւ հետո մենք պիտի մեզ փոխենք, մենք բոլորս անհաջող ենք, բոլորս, մենք նայում ենք ոնց ենք ապրում փողոցում, ինչպես են մեքենա քշում, ինչպես են պահում իրենց բակը, այսօր առավոտյան տեսնում եմ հարևանը վերցնում է ինչ-որ մի բան,
Գնում եք ու ավտոտնակների արանքն եք գցում։ Գիտեք, ավելի լավ ինքը գցեր գետին հավաքարը հավաքեր։ Այդ արանքից էլ ոչ ոք չի կարող վերցնի։ Նեղ արանք է, մարդ չի մտնում։ Ուրեմն տանում ու գցում, տան, բա այս չենք մենք։ Մենք ինքներս պիտի փոխվենք, մենք պիտի նյութապաշտ չլինենք, գլխավոր բանը նյութապաշտ ենք մենք։ Եվ Աստված մեզ պատժում է։ Այդքան նյութ մենակ փող չէ, նյութ կարելի է սիրել։ Մեր հոգևորն անցել է 14-րդ 1400-րդ պլան։ Ու թող ամեն մեկը մտածի, ասի, հա բայց ճիշտ ասում է, ես էլ այս ինչ օր, այս ինչ ժամին կամ ամեն օր եւ այլն։ Եվ մայստրո, խնդրում եմ, այս վերջին 2-3 տարվա ընթացքում մշակութային քաղաքականությունը ինչպես կա։ Չկա։ Քաղաքականությունը նաեւ ինչու մի բան է արվում։ Ինչու թփրտոցներ կան։ Ինչու գումարներ է տալիս հիմա դիցուկ մշակութային նախարարությունը որոշ ծրագրերի, բայց սա մշակութային քաղաքականություն չի։ Սա ես ավելի շատ կհավանեի կանվանի ժողովրդական դիվանագիտություն։ Այսինքն նայած ով ինչ է անում։ Երբեմն գրքեր են հրատարակում եւ մի հանձնախումբ կա, որ ընտրում է, այ որ ասում եմ ամեն մենք ասենք մեղավոր, մի ամբողջ լուրջ խումբ նստած է ընտրում է այս գիրքը հրատարակել, հետո գիրքը ոչ վաճառվում է, ոչ ընթերցվում է, հետո ասում են ինչ կլեկեք տարեք, չչենել ասում ինչ ենք եկեք տարեք, եկեք պտի տանեք, բերեք ընդհուպ միջև ասենք ճաշեփելու մի հատ գիրք են հրատարակել ու ասում են երաշտական դպրոցներ եկեք տարեք, հասկանում եք, հիմա կարող է համակարգողը նախարարությունն ասի, բայց ես ինչ անեմ, հանձնաժողով եմ ստեղծել, լուրջ, մեր հանրապետության ազդեցիկ մարդկանցով, նայեք, իրանք ընտրել են։ Ուրեմն սխալ հանձնաժողով եք հավաքել, որովհետև վստահ եմ, որ գոնե բարձր որոշ դիրքերում, դիցուք մեզ մոտ, մեր մշակույթի գծով փոխնախարարը, բանի մաց խելացի անձնավորություն է, ենք հո տեսնում է։ Եթե դու տեսնում ես, ոքո հանձնախումբը սխալ բաներ է ընտրում, ասում ես կներեք հանձնախումբ, մենք ուրիշ հանձնախումբ ենք ստեղծելու։ Ոչ թե ենթարկեցնելով իրեն, չէ, չեմ ուզում այդ բանը, ինքը միանձնյա չպտի որոշի, բայց երկրով մտահոգ մարդիկանց, որ ասի, իմ ընկերն է, գրել է, ես սաղ փողը կտամ կարնեմ, բայց եկեք ես մի հրատարակեք, էլի, իմ ընկերն է, այ, ինչքան ունենք մենք այդպիսի ազատ մարդկանց, պարկեշտ մարդկանց, որ կարող եք վստահել մրցույթի ժյուրի կազմում լինի, հանձնաժողովների մեջ լինի, ինչքան կարող եք, չկա, շատ քիչ մարդիկ կան, ուրեմն պետք է մենք վերափոխվենք, եւ մշակութային քաղաքականություն ինձ դուր չի գալիս եւ խեղտված է ԿԳՄՍ նախարարության մեջ, մեր մշակութային հատվածը խեղտված եւ այնտեղ արդեն հիմա մարդիկ կան աշխատող, որ ուզում են ազատվել, չեն կարողանում ազատվել։ Մենք հիմա նամակ ենք գրել մշակութային նախարարությանը, որ դուք պետպատվերով սովորող աշակերտներ ունեք երաժշտական դպրոցներում, որոնց գումարը կրճատել եք, այսինքն ինչ է ծրագիրը կրճատել, իան հասանելիք, ինքը իրենք էլ հաստատում են այդ ծրագիրը։ Ասում են այդ հարցով զբաղվում է քաղաքապետարանը, սուտ։ Մենք նորից են գրվում, դա ճիշտ չի, դա դուք եք զբաղվում, նորից գրվում, մենք արդեն ձեր այդ նամակին պատասխանել ենք, եւ մենք երջանիկ ենք գրել, որ գրում ենք իրենք 15 օրվա կամ 10 օրվա միջ պատասխանել, որտեղ ինչքան է եղել, գրել եմ նախկին ԿԳՄՍ նախարարին, ամիսներով չէ, ընդհանրապես չեն պատասխանում, այս արհամարական վերաբերում կ ժողովրդին։ Մենք տեսանք ազգային ժողովում, երբ որ եկել էր վարչապետի պաշտոն զբաղեցնողը, եւ իրեն հարցեր են տալի, գնում էր իր տեղականներ պատասխանում, քուտիկը էլ գրա պատասխանում, լայախ չէր անում պատասխանը, սա ինչ վերաբերում ենք, բայց չէ, որ հարց տվողները որոշ խմբի ընտրյալներ են, լավ խմբի, վատ խմբի, ինչ առհամարը, և դա անցնում է, այ էտիկայի հանձնաժողովը կամ ինչ վարչապետը, վեր կաց այ վարչապետ, վեր կաց կանգնի պատասխանի, ժողովրդը լսում է քեզ, չկա, այսինքն առհամարական վերաբերում, ժողովրդը կորած մոլորած ոչխարի նման չգիտի իրեն որ պատին տա, այսքան ժողովրդը ինչքան ով անցավ, բայց պին ժողովրդ է, ուրեմն ինքը ունի ապրելու իրավունք և չի կարելի այսպես շահագործել ժողովրդին։ Եվ պետք է կրթել, և պետք է զարգացնել մշակութապես, բայց ժողովրդը պետք է հասկանա, որ նախ պետք է բարեկեցիկ ապրի, որ աչքը չկցի ստեղից այդպես փող շորթի։ Այդ ինչ աշխատավարձ ձեր թոշակներ ա տալիս։ Իրանք այդպես ապրում են, որ գալիս են իշխանության։ Սոված ծարով գալիս են իշխանության, նույնիսկ չեն համաչում, այնքան են չաղանում, չեն կարող կոչվել։ Ես կարծում եմ, որ ժողովրդին էլ մի մեղադիկ ոտքի կանգնեիք, ում հետևից գնա, ուր գնա այդ ժողովուրդը, իսկ չգիտի Ռուսաստան գնա, Թուրքիա, թե Եվրոպա, թե ավելի շուտ Միացյալ Նահանգներ, այդ ժողովրդին պետք է կողմնորոշել, եւ ուժեր կան խելոք, ամեն մեկը մի կողմն է քաշում, են Խեցգետին ու Շնաձուկը, այդ տարբերակն է, ես շատ անհանգիստ եմ եւ ուզում եմ, որ ժամ առաջ սա լուծվի, եւ տեսնում եմ խելացի մարդիկ եւ դուրս եկած իմ քայլից, և վերջերս լսեցի Աննա Գրիգորյան, ինչ խելացի աղջիկ, և տան մարդիկ, իրենք պիտի
ուղղակի համախմբել չենք սիրում, զզվելի բան է, հա, տարբեր ուժեր ենք, եկեք համախմբենք, իրարից զզվում ենք, համախմբենք, հասկանանք այս երկիրը ոնց ենք մեջից անում։ Եվ ձեր առաջկա համերգներ, այո, ունենք, բայց դրա մասին չեմ ուզում խոսել, մրցույթ ունենք, որ պիտի անենք միջազգային, որով դեռ մնացել է պարկ կոմիտաս վարդապետի 101-ից, մենք 3 անգամ համաշխարհային ֆեդերացիայի ամսագրում հրատարակվել է կոմիտասի մասին, իսկ դա մի ֆեդերացիա է, որ ունի 30 միլիոն անդամ, մենք ուզում ենք հանրահռչակել, որ կոնեն ճանաչեն ով է կոմիտասը, լսեն իր երաժշտությունը, փորձեն, և մրցույթին մասնակցողները գրում են իր թեմաներով, և ուզում ենք վերջացնել այս մրցույթը, հուսամ, որ Մշակույթի նախարարությունը, քանի որ գիտակցում է դրա կարևորությունը, ընդամենը մի փոքր գումար է կտա կավարտենք այդ մրցույթը, մենք ուզում ենք անել մրցույթ, որպեսզի մեր ասպարեզում զարգանա, խմբավարներ չկան, իսկ գիտեք, ամեն խմբավարը մի 50-160 մարդ կարող է հավաքել և տանել առաջ, լավ խմբավարը մեզ համար այսօր ռազմական, ստրատեգիական նշանակություն ունի ազգ կարդելու համար, այս հարցը մեզ մոտ չկա, այդ պետպատվերի հարցերը ուզում ենք ասեցի լուծենք, և իհարկե անընդհատ փորձում ենք միջազգային մեր կապերով բարձրացնել այն, ինչ որ Հայաստանը տեղի ունեմ, և արվեստի ուժով, և հենց քաղաքական ենք, բազում նամակներ ենք գրում, մոտ 100-ի չափ, ամեն անգամ տարբեր թեմաներով աշխարհի հզոր երկրների ղեկավարներին, և մարդիկ այսպես թերահավատոր են այն նաև, և ստանում ենք պատասխաններ, և Մերկելից, և այսինքն վարչապետերից, Ավստրալիայի, Միացյալ Նահանգների, Անգլիայի, մենք պատասխաններ ենք ստանում, այսինքն իրենց բզում ենք, որ մենք էլ ենք անհանգիստ, չպիտի քնենք, հասկանում, չպիտի հանձնվենք, մեզ տանում են կործանման, մենք պիտի պայքարենք,